Տաղաջանյան, Ադրբեջանի պահանջներն անվերջանալի են, Հայաստանն իր պահանջները նվազեցրել է, բայց նրանց պահանջները չի նվազում, ավելի կոշտ մոտեցում Հայաստանի կողմից չկա, մենք լուր ենք։ Օրեր առաջ Հայաստանի հատուկ հանձնարարությունների դեսպան կլասիկ պատգամավոր Էդմոն Մարուկյանը հրաժարվեց իր պաշտոնից։ Հուսով ենք, պարոն վարչապետ, որ տեսել եք նրա հրաժարականի պատճառների մասին տեսանյութը։ Պատմական էքսկուրսի մասը բաց թողենք, իսկ ընդհանրացնելով պարոն Մարուկյանի խոսքը փաստենք, որ Հայաստանի օրվա իշխանությունների մտայնությունը միակողմանի բարի կամք դրսևորել և Ադրբեջանը ևս բարի կամք կդրսևորի, չի աշխատել, չի աշխատում և չի աշխատելու։ Ինչ որ նախատեսված կամ պլանավորված եղել է, չի աշխատել, հակառակ էֆեկտն է գրանցվել, փազլի նման փլուզվել է։ Վերջապես թուրքը մնում է թուրք, այս եզրույթը հայ մարդը, հայ ժողովուրդը շատ լավ գիտի, քանի որ զգացել է իր սեփական մաշկի վրա։ Դուք որպես Հայաստանի գործող վարչապետ այս ամենը զգում եք, թե համարում եք, որ ի հեճուկս ամենի, մինչ այս պահը ճիշտ եք գործում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, ուղղակի ես չհասկացա տեղից որն եք դուք ասում, որն այդ Էդմոն Մարուկյանը ասել, տենց որովհետև տենց շատ խառն է։ Չի աշխատել, չի աշխատելու այդ հատվածը Էդմոն Մարուկյանինն է։ Չի աշխատել, իսկ չի աշխատում կար արանքում։ Այո։ Այսինք եթե Էդմոն Մարուկյանն ասե, օրվա իշխանությունների մտայնությունը միակողմանի բարի կամք դրսևորել և Ադրբեջանը ևս բարի կամք կդրսևորի, չի աշխատել, չի աշխատում և չի աշխատելու։ Սա իրենից մեջ բերում էր։ Շատ լավ, ուղղակի ուզում եմ հասկանամ ձեր հարցը Էդմոն Մարուկյանի մասին է, թե իրադրության մասին, թե երկուսի մասին է։ Դե ես չեմ կարող ասել, որ բացարձակ ճիշտ եմ գործում։ Ով կարող ասել, որ բացարձակ ճիշտ է գործում։ Եվի պարոն Մարուկյանի նման հատուկ հանձնարարություններով դեսպաններն են միայն ճիշտ գործում։ Ես չեմ կարող ասել, որ ես բացարձակ ճիշտ եմ գործում։ Բայց էդ էլ գիտեք ինչ, այդ վերնագրերը պետք է բացել։ Ես էլի ուզում եմ վերադառնալ քննիչ հանձնաժողովում իմ և Դավիթ Սահանսարյանի միջև տեղի ունեցած խոսակցությանը։ Ես չեմ կարող ասել, որ ամեն ինչում ճիշտ եմ գործում և ճիշտ եմ գործել, բայց տեսեք, այս վերնագիրը ինքը շատ բան չի ասում, որովհետև պետք է հասկանալ, եթե դա է թեման իրոք, իսկ ինչում է, որ ճիշտ չեմ գործել, իմ կարծիքով, որտեղ եթե գնահատական տվողը ես եմ, բնականաբար, ես պետք է նաև բացատրեմ, թե իսկ իմ կարծիքով ինչում է, որ ճիշտ չեմ գործել։ Մեր իրականության և գուցե նաև իմ պրոբլեմը այն է, որ մենք այս վերնագրի ներքո խոսույթը չենք ձևակերպում, իսկ որտեղ ենք սխալ գործել, ինչում ենք սխալ գործել։ Բայց ես ձեզ ուզում եմ նաև մի ուրիշ բան ասել, որ օրինակ ես երբ որ վերլուծում եմ, որ սխալ եմ գործել, ինչ որտեղ, գալիս եզրակացնում եմ, որ ես այստեղ սխալ եմ գործել, այստեղից հենց այս կետից ծագումա մյուս հարցը, իսկ որն էր ճիշտը, որն էր ճիշտը, երբ որ սկսում եմ բնականաբար տեսականորեն, որովհետև անցյալի մասին է, բայց ստեղ նպատակը անցյալով տարվելը չէ, ստեղ նպատակը այսօրվա իրադրությունը հասկանալն է։ Եվ որ այն մյուս սցենարն եմ ինքս ինձ համար նկարագրում, թե ոնց պետք է գործեի, որ ճիշտ գործեի, էլի վերջում գալիս եմ, հանգում եմ այն կետին, որը ակնհայտորեն սխալ է, որը շատ նման է այսօրվա իրավիճակին։